Անոր եւ որդու Հոգու Սրբո, ամեն։ Այնուհետև Տերը նշանակեց ուրիշ 72 հոգի եւս, եւ նրանց իրենից առաջ 2-2 ուղարկեց այն բոլոր քաղաքներն ու վայրերը, ուր ինքը գնալու էր։ Եվ նրանց ասաց. Հունձն առատ է, իսկ մշակները սակավ, արդ աղաչեցեք, խնդրեցեք հնձի տիրոջը, որ մշակներ ուղարկի իր հնձի համար։ Գնացեք, ահա ուղարկում եմ ձեզ իբրև գառներ գայլերի մեջ։ Մի վերցրեք ոչ քսակ, ոչ մաղախ, ոչ կոշիկներ, և ճանապարհին ոչ ոքի ողջույն մի տվեք, որ տունը մտնեք, նախ ասացեք, խաղաղություն այս տանը, եթե այնտեղ կա խաղաղացել մարդ, ձեր խաղաղությունը նրա վրա կհանգչի, ապա թե ոչ, ձեզ կդառնա։ Նույն տանը գիշերեցեք, կերեք և խմեք նրանց ունեցվածքից, որովհետև մշակն արժանի իր վարձին, տնից տուն մի տեղափոխվեք։ Քրիստոս իր 72 աշակերտներին պատվեր տվեց և առաքեց։ Առաքեց ավետարանը քարոզելու։ Բոլոր այն քաղաքները, գյուղերը, որ ինքը պիտի գնար։ Շարունակության մեջ ասում է. «Բժշկեք հիվանդներին և ասացեք, երկնքի արքայությունը մոտեցել է»։ Այսօր հայ առաքելական եկեղեցին կատարում է տոնը 3 սրբերի. Դիոնիսիոս Արիսպագացու և Տիմոթեոս և Տիտոս առաքյալների։ Սրանք նոր կտակարանում հիշվում են որպես Պողոս առաքյալի գործակիցներ։ Պողոս առաքյալի միջոցով Տիտոսը և Դիոնիսիոս Արիսպագացին դարձի եկան դեպի քրիստոնեություն։ Եվ բազմաթիվ տեղերում, թե առաքելական թղթերում Պողոս առաքյալի և թե գործակառաքելություն հիշվում է սրանց գործակցությունը Պողոս առաքյալին։ Նվիրյալ, կատարյալ, ուրեմն աշակերտներ եղան Քրիստոսի, ինչ արեցին, թողեցին ամեն ինչ հեթանոսական և քայլեցին Քրիստոսի ետևից։ Ոչ միայն քայլեցին, այլև եղան Քրիստոսի եկեղեցու առաջին պաշտոնյաներից։ Սրանք 3-ն էլ եպիսկոպոսներ էին։ 2-ը նահատակվեցին Դիոնիսիոս Արիսպագացին, որը հույն հեթանոս աշխարհում բարձր դիրքի Արիսպագոսի դատավորներից մեկն էր, կամ գլխավոր դատավորների մեջ էր մտնում, բայց երբ Պողոսի քարոզությունը լսեց, թողեց ամեն ինչ և գնաց Քրիստոսի ետևից։ Ի վերջո եպիսկոպոս եղավ, շատ տեղերում քարոզեց և նահատակվեց։ Տիմոթեոսը նույնպես, որ Պողոս առաքյալի համար որդի էր կարծես, Պողոսը այդպես գրում է իր թղթերի մեջ, Տիմոթեոսն է, Պողոս առաքյալի կողմից ձեռնադրվեց եպիսկոպոս, և ինքն էլ բազմաթիվ քարոզությունների տկնությունից հետո Քրիստոսի սիրո համար իր անձը տվեց, նահատակվեց։ Տիտոսը երկար տարիներ հովվեց հոտը, որ իրեն էր հանձնված, կրետ է կղզում, և այնտեղ էլ ասում է խոր ծերության հասակին խաղաղությամբ հոգին ավանդեց։ Ահա մեզանից 2000 տարիներ առաջ քարոզում էին Քրիստոսի աշակերտները, Պողոսը, Պողոսի գործակիցները, այսօրվա տոնելի սրբերը, Դիոնիսիոս Արիսպագացին, Տիմոթեոս և Տիտոս առաքյալները։ Եվ ի՞նչն էր իրենց քարոզության նպատակը։ Քարոզության նպատակն էր, որ մարդիկ հավատան։ Որ մարդիկ հավատան Քրիստոսին և հավատքով փրկություն, հավիտենական կյանք ունենան։ Այսօրվա ընթերցումների մեջ Թեսաղոնիկացիների 2-րդ թղթում հետևյալն է ասում Պողոս առաքյալը. «Եղբայրներ, պարտավոր ենք միշտ գողություն մատուցել Աստծուն ձեզ համար, ինչպես որ արժանի իսկ է, քանի որ ավելի ու ավելի է աճում ձեր հավատը և շատանում ձեզանից յուրաքանչյուրի սերը միմյանց հանդեպ»։ Մենք շատ հաճախ ասում ենք, մենք հավատում ենք, ում հարցնես մեր շրջապատում ժողովրդի, գերակշիռ մեծամասնությունը,
Կասին մենք հավատում ենք, բայց սեր կա մեր մեջ։ Ասում եմ, շատանում է ձեր հավատքը եւ աճում է սերը։ Եթե մեր հավատքը շատանում է, պիտի սերը աճի։ Ցավոք սրտի մեր իրականության մեջ սիրո փոխարեն ատելությունն է շատ։ Ուրեմն մենք որ ասում ենք հավատում ենք, այտենց չի որ հավատում ենք։ Մենք բերանով ենք ասում, բայց իրական հավատք չունենք։ Եթե իրական հավատք ունենանք, հա, մեր Տեր Հիսուս Քրիստոս օրինակը տվեց մեզ իրական հավատքի։ Սիրեց, այնքան սիրեց, որ ինքն իրեն զոհաբերեց, այնքան սիրեց, որ իրեն հալածողների, իրեն չարչարոնքների, նույնիսկ իրեն մահվան ենթարկողների համար աղոթում էր։ Աղոթում էր, ասում էր, հայր, ներիր սրանց, չեն հասկանում, թե ինչ են անում։ Եվ հիմա առաքյալն ասում է. Աճում է ձեր հավատքը եւ շատանում ձեզանից յուրաքանչյուրի սերը միմյանց հանդեպ։ Այնպես որ մենք ձեզանով պարծենում ենք Աստծո եկեղեցիներում ձեր համբերության եւ հավատի համար, ձեր այն բոլոր հալածանքների ունեղությունների մեջ, որոնց դուք համբերում եք։ Հավատքի եւ համբերության մասին է խոսում առաքյալը Թեսաղոնիկեցիներին գրված իր ուղերձում Պողոս առաքյալը։ Ասում է համբերում եք, հավատքով համբերում եք այն բոլոր նեղություններին, որոնք ձեր վրա են գալիս։ Ուրեմն այս նեղությունները նոր բան չեն։ Այս նեղությունները միշտ եղել են ու միշտ պիտի լինեն։ Բոլոր դարերում, բոլոր քրիստոնյաները նեղություններ, վշտեր, հալածանքներ պիտի կրեն։ Քրիստոսն էլ ասեց. աշխարի մեջ հալածանքներ, նեղություններ պիտի ունենաք, բայց քաջալերվեցեք, որովհետև ես հաղթեցի աշխարհին։ Մենք մտածում ենք, այս նեղությունը, այս փորձությունը, այս վիշտը, այս դժբախտությունը որտեղից է եկել մեր գլխին։ Առաքյալը խոսում է Թեսաղոնիկեցիների մասին, որոնց հավատքը գովում է եւ սերը, եւ ասում է ամենտեղ պարծենում ենք ձեր հավատքով ու սիրով։ Բայց այդ ամեն ինչով հանդերձ նեղությունների մեջ եք եւ համբերում եք այդ նեղությունները։ Այս մարդիկ բարձր քրիստոնեական գիտակցություն ունենալով հանդերձ նեղություններ ու վշտեր են կրում։ Բա մենք, որ այդ քրիստոնեական գիտակցությունը չունենք, այս նեղություններն ու վշտերը ոչ թե փորձություն էր, ոնց որ սրանց վրա էր եկել, այլ մեր մեղքերի հետևանքն է, որ մեր գլխին է գալիս։ Ու մենք ասում ենք ինչի, ու մենք տրտնջում ենք, ու մենք դժգոհում ենք։ Ասում եմ, երբ որ առանց մեղ գործելու եք չարչարվում, վարձքի եք արժանանալու, բայց երբ որ ձեր մեղքերի համար եք չարչարվում, մի ակնկալեք, թե դուք որպես քրիստոնյա եք չարչարվում։ Ձեր արածը ձեր գլխին է գալիս, ինչ քրիստոնեություն, ինչ հանուն Քրիստոսի չարչարը կա։ Ձեր այն բոլոր հալածանքների եւ նեղությունների մեջ, որոնց դուք համբերում եք, դրանք ապացույցն են Աստծո արդար դատաստանի, որպեսզի դուք արժանի լինեք Աստծո արքայությանը, որի համար էլ նեղություն եք կրում։ Եվ արդար է Աստծո առաջ, որ ձեզ նեղողներին նեղություն հատուցի, իսկ ձեզ նեղություն կրածներից հանգիստ մեզ հետ, երբ Տեր Հիսուս Քրիստոս հայտնվի երկնքից իր հեշտակների զորքով, կրակի բոցով, վրեժ լուծելու նրանցից, որոնք չեն ճանաչում Աստծուն եւ չեն հնազանդվում Տեր Հիսուս Քրիստոսի ավետարանին։ Նրանց պատիժը պիտի լինի հավիտենական կործանումը, հեռու Տիրոջ ներկայությունից եւ նրա փառավոր զորությունից, երբ նա գա այն օրը փառավորվելու սրբերի մեջ, հիացումի արժանի դառնալու բոլոր հավատացյալների մեջ, քանի որ մեր վկայությանը հավատացիք։ Առաքյալը զգուշացնում է, որ բոլորս պիտի պատասխանենք այն օրը, երբ մեր Տեր Հիսուս Քրիստոս գա, երբ հայտնվի երկնքից իր հեշտակների զորքերով եւ կրակի բոցով, ովքեր չեն ճանաչում դատապարտելու նրանց, ովքեր չեն ճանաչում Աստծուն եւ չեն հնազանդվում մեր Տեր Հիսուս Քրիստոսի ավետարանին, նրանց պատիժը պիտի լինի հավիտենական կործանում հեռու Աստծո ներկայությունից։ Հիմա մենք հենց սենց բաներ ենք կարդում, չգիտեմ
բան ինքնաբերաբար սկսում ենք մտածել, որ սա վերաբերվում է այս մեր դիմացի մարդուն։ Սա վերաբերվում է նրան, սա վերաբերվում է մեր թշնամիներին, մեր հակառակորդներին, բայց չենք մտածում, որ կարող է մեզ էլ վերաբերվում այս ամեն ինչը։ Ովքեր չեն ճանաչում եւ չեն հնազանդվում, մենք ճանաչում եւ հնազանդվում ենք Աստծուն։ Իրականի մեջ մենք հնազանդ ենք Աստծո պատվիրաններին։ Ուրեմն մեզ դուրս չդնենք, այլ աղարակյալը, որ խոսում է, զգուշացում անում, զգուշացում անում, որ բոլոր նրանք, ովքեր չեն ճանաչում Աստծուն եւ չեն հնազանդվում մեր Տեր Հիսուս Քրիստոսի ավետարանին, պիտի պատժվեն, եւ նրանց պատիժը պիտի լինի հավիտենական կործանում հերու տիրոջ ներկայությունից եւ նրա փառավոր զորությունից, երբ նա գա այն օրը փառավորվելու սրբերի մեջ, հիացումի արժանանալու դառնալու հավատացյալների մեջ։ 2000 տարի մեզանում մեր իրականության մեջ ավետարան է քարոզվում։ Եվ բազմաթիվ մարդիկ 2000 տարվա մեջ ընդունել են, հավատացել են, սրբացել են, մարտիրոսվել են, վկայել են Քրիստոսին, իրենց արյունն են թափել Քրիստոսի համար, հաստատուն են պահել ու մինչև մեր օրերն են հասցրել մեր եկեղեցի և մեր հավատքը։ Այսօր ինչ է, այսօր վիճակը լավ չի, որտեղ մի քիչ ավետարանից կամ Քրիստոսից ես խոսում կամ ես իրողությունների մեջ, մարդիկ չեն ուզում լսել։ Մարդիկ անմիջապես հեռանում են։ Լավ, այսքանից հետո, եթե չենք լսում, բայց երբ պիտի լսենք։ Եթե այս նեղություններից, այս փորձություններից, այս վշտերից հետո մենք շարունակում ենք անհոգ ապրել կամ անտարբեր լինել, մեր փրկության ձեռքը, որ Աստված մեզ մեկնել է, մերժել է ձեռքը, Աստծո ձայնի առաջ փակել մեր ականջներն ու մեր սրտերը, բա ո՞նց պիտի լինի, մինչև երբ, մինչև ու՞ր։ Եվ այսքանը բաթ ի՞նչ է, որ այսքանով հանդերձ, ականջները, սրտերը փակելով հանդերձ, ավետարան չկարդալով, պատարագի չգնալով, Աստծո պատվիրանները չիմանալով և դրանց մասին չխորհելով, չջանալով ապրելով, հանդերձ ասում են, մենք հավատում ենք, մենք քրիստոնյա ենք։ Ինչի մեջ է քրիստոնեությունը։ Վերանի խոսքի մեջ, որ ասենք հավատում ենք։ Տեր Հիսուս Քրիստոս հրեաներին ասեց, եթե դուք չտեսնեիք, մեղք չէիք ունենա, բայց դուք ասում եք, տեսնում ենք և մնում եք ձեր մեղքի մեջ, ձեր դատաստանը ավելի մեծ ապինել։ Դուք ասում եք, հավատում ենք, բայց իրականում հավատքի կյանք չեք ապրում, անհավատության, անհավատի պես եք ապրում։ Գիտեք, թե աշխարհում, թե աշխարհից նաև վարակված մեզանում լուրջ խնդիր կա, լուրջ խնդիր, ինչը, անհավատությունը, անաստվածությունը տիրել է ամբողջ աշխարհին։ Մարդը իր հոգու մեջ, իր մտքի մեջ, իր էության մեջ չի ապավինում Աստծուն։ Նույնիսկ եթե բերանով ասում հավատում եմ, նույնիսկ եթե ինչ-որ նեղն ընկած պահին վազում է եկեղեցի երկու մոմավառում կամ աղոթքը մրմնջում իր իմացած ձևով, հա, միևնույնը, Աստծուն ապավինած չի ապրում, Աստծուն վստահելով չի ապրում, չի ընդունում, չի գիտակցում, որ ամեն ինչ Աստծով է, որ մեզ շնչից սկսած մեր ամեն ինչ Աստծով է, առանց Աստծո, առանց Աստծո նախախնամության, առանց Աստծո շնորի
Շունչն ինչա չենք կարող շնչել։ Մատն ինչա չենք կարող շարժել։ Մեր գլխից մաշ չին գնի առանց Աստծո։ Ծառից տերև չին գնի առանց Աստծո։ Եվ այս վիճակն է։ Այսօր Աստծո կողմից ստեղծված մարդը Աստծուն հակառակ ընթաց կա բռնել։ Ինչ պիտի լինի դրա վերջը։ Ո՞վ պիտի լինի դրա վերջը։ Ո՞նց կարող է իր արարչի դեմ ընթացող մարդու վիճակը լավ լինի։ Բա ինչ անենք։ Ճանանք դեմ չընթանալ մեր արարչին։ Ճանանք մեր Աստծուն հաճելի լինել։ Ճանանք մեր Աստծո կամքի համեմատ ապրել։ Չենք կարող փոխել։ Չենք կարող փոխել։ Բայց կարող ենք փոխվել։ Ոչ մեկս մեկիս փոխել չենք կարող, բայց մենք ինքներս կարող ենք փոխվել։ Զորանալ հավատքով, լծվել սիրով, համբերել նեղությունների, վշտերի, չարչարանքների, հավատարիմ մնալ Աստծուն։ Ինչպես հավատարիմ մնացին Իտոս, Տիմոթեոս առաքյալները, Դիոնիսիոս արիսպագացին, որոնք դարձան Աստծուն և իրենց ամբողջ կյանքը հավատարմորեն ընթացան։ Հավատքը զորացնելու միջոցը Պողոս առաքյալն ասում է Աստծո խոսքն է։ Հավատքը զորացնելու միջոցը ավետարան կարդալն է։ Հավատքը զորանալու հետ պիտի խնդրենք նաև, որ Աստված մեզ սեր տա այն հավատքը ապրելու, ինչ որ մենք սովորում ենք, ինչ որ մեզնից պահանջվում է։ Աստված սիրո մեջ է բնակվում, Աստված լույսի մեջ է բնակվում, Աստծո մեջ խավար չկա, ասում է, եթե դուք խավարի մեջ եք, դուք Աստծո հետ առնչություն չունեք, եթե դուք սիրո մեջ չեք, ատելության մեջ եք, Աստծո հետ առնչություն չունեք, ասում է Սուրբ գիրքը։ Ուրեմն մենք պիտի նայենք մեր մեջ սերա, մեր մեջ լույսա, թե մեր մեջ կա ատելություն, թե մեր մեջ կա խավար, մի ցավալի հանգամանք կա։ Մենք հիմա ժամանակ չունենք այս հարցերով զբաղվելու։ Մենք շատ զբաղված մարդիկ ենք, մենք շատ հոգսեր ունենք, մենք շատ գործեր ունենք, մենք շատ անելիքներ ունենք ու վազում ենք ստեղից ընդեղ, ընդեղից ընդեղ, ընդեղից ընդեղ, ժամանակ չունենք, որ նստենք մտածենք, ժամանակ չունենք, որ Աստծո հետ առանձնանանք, ժամանակ չունենք, որ աղոթք անենք, ժամանակ չունենք, որ ավետարան կարդանք, ժամանակ չունենք մեր փրկության մասին մտածելու։ Բա ինչի մասին ենք հոգանում, բա ինչի համար ենք վազում, բա այդ կյանքի ժամանակը, որ մեզ տրված է, ինչի վրա ենք օգտագործում։ Ամեն ինչի, բայց ոչ փրկության։ Ամեն ինչ կունենանք, վերջում չենք փրկում, ինչ իմաստ ունի։ Վերջում դժողքի կրակների մեջ կհայտնվենք։ Շատերը աշխարհի մարդիկ կամահարանքով կամ ծաղրանքով են վերաբերվում բանականներին, ճգնավորներին, միայնակյացներին։ Շատ հաճախ էլ նույնիսկ, հա, կատակով մեկին, որ ուզում են ծաղրեն, հա, ասում են, դու գնա ուսանոց, դու գնա ես, դու այն, այսպիսի բաներ են ասում, ծաղրանքով։ Միշտ չգիտեն, որ Աստծո դատաստանի ժամանակ այդ մարդկանց կողմից իրենք են ծաղրվելու, որտև իրենք հասկացան ինչ էին ապրում, որտև իրենք կյանքի նպատակը գիտեին, որովհետև իրենք գիտեին, որ այս ժամանակը տրված է փրկության համար, մաքրվելու, սրբվելու, Աստծո առաջ ներկայանալու համար, այլ ոչ թե վազուզելու համար, եւ իրենք առանձնացան դրա համար, որպեսզի մաքրվեն, սրբվեն եւ մերձենան Աստծուն, որպեսզի լծվեն այն սիրով, ինչի մասին խոսում է առաքյալը։ Մենք
այստեղ հավաքվածներս ոչ մեկս ոչ մանական ենք, ոչ ճգնավոր ենք, ոչ էլ միայնակյաց ենք, բայց մենք մարդ ենք, որոնց Աստված սիրում է եւ ուզում է փրկել։ Աստված իր փրկության ձեռքն է երկարել, մեզնից ինչ ասում, չմերժել այդ ձեռքը, չխցկել մեր ականջները, չփակել մեր սիրտը Աստծո հրավերի առաջ եւ ընդառաջ գնալ, ընդառաջ գնալ։ Այն ամեն ինչի ժամանակը, որ մենք ունենք, այդ ամեն ինչի ժամանակը կրճատել եւ այդ ժամանակը օգտագործել մեր փրկության համար, Աստծո հետ լինելու համար։ Հեշտ չի, դժվար է, որովհետեւ չենք սովորել։ Ամեն ինչի սովորել ենք, բայց աղոթելու չենք սովորել։ Ամեն ինչի սովորել ենք, Աստծու հետ առանձնանալու չենք սովորել։ Հիմա պիտի սովորենք, ինչ պիտի անենք։ Պիտի սովորենք, պիտի մեզ ստիպենք, որ սովորենք։ Ցանկացած բանի մեջ վարժվելու համար, բարի բանի մեջ, մարդ իրեն պիտի ստիպի։ Եթե չստիպես, գիրքեր չես կարդա, չստիպես, դասեր չես սովորի, բայց եթե որ դու սկսում ես անել, արդեն սկսում ես սիրել եւ սիրով անել այդ ամեն ինչը։ Մենք մի բան ունենք, Գյուրջ ջան, մի պատգամ ունենք, ապաշխարեցեք, որովհետեւ երկնքի արքայությունը մոտեցել է, ասում էին Պողոս Առաքյալը, ասում էր Տիմոթեոս, ասում էր Տիտոսը, եւ այսօր մեզ էլ են ասում այդ նույն սրբերը, ապաշխարեցեք, որովհետեւ երկնքի արքայությունը մոտեցել է։ Աստծո շնորհ, սերը, խաղաղությունը ամենքիցդ։